Բարիօր սիրելիներս, այսօր կպատրաստենք ամենաարագ պատրաստվող նախաճաշը։ Մեզ ինչ է հարկավոր, հարկավոր է կտրատած լավաշ, այսպես բարակ շերտերի, պանիր է հարկավոր և սամիտ, ինչպես նաև արևածաղկի ձև և անցնենք գործի։ Հարկավոր է քերիչով անցկացնել պանիրը։ Կտրատում ենք սամիթը, մանր։ Մեր քերած պանիրին ավելացնում ենք կտրատած սամիթը։ Քանի որ պանիրը աղի է, չենք ավելացնում, մենք քերել ենք հալվող պանիր, խառնում ենք, վերցնում ենք լավաշը և պետք է լցոնենք մեր լավաշները, հարկավոր է այս կողմից լցնել, այսպես, շրջում ենք ծայրը այս ձևով, և հատատում ենք երանգյում, այսպես։ Խնդրեմ։ Այսպես պատատում ենք նաև մնացած լավաշները։ Լցոնում ենք մնացած բոլոր լավաշները։ Այսպես ստացվում է շատ համեղ, ախորժալի, գեղեցիկ նախաճաշ, որը դուր է գալի մեր փոքրիկներին, նաև մեծերին, ինչու չէ, այսպես։ Նախորոք տաքացրած թավայի մեջ լցնում ենք ձետ, այսպես։ Եվ տապակելու ենք մարմանդ կրակով, տապակում ենք մեր լավաշները, այսպես։ Շրջում ենք մեր գեղեցիկ բրդուճիկները, այսպես տեսեք ինչ լավ են կարմրել։ Այսպես, գեղեցիկ ձևով, շատ արագ է տապակվում, շատ արագ, մեկ երկու րոպե էլ չի քաշում, տապակվում է, այսպես, պատրաստ են մեր բրդուճիկները, տեսեք, որքան գեղեցիկ է ստացվել, հալվել է մեր պանիրը, ասեմ, որ շատ համեղ է։ Հանդրեմ։
Խնդրեմ սիրելիներս, այսքանով վերջ, ընդամենը մի քանի րոպե, երևի 3-ից 4 րոպե եւ մեր նախաճաշը պատրաստ է։ Պատրաստեք եւ վայելեք։ Ցտեսություն, մի շնոր հանդիպում։